Vetar Kirove, Arva Celu, Valmerson, գոլ! Փայլուն գոլերենակ դարձավ Վալմերսոնը, փայլուն! Վարպետորեն կատարած հարվածով. Ստանդարդ իրացումից ամիջապես հետո Վալմերսոն հարված դարպացին և կնտակը ծանցում է, տեսեք թե։ Իսի գոլի եղինակ է դարդում Վալմերսոն գարսիա պրահը, դա տեղի ունեցավությունն է մեր պաշպաներին ու դարպասապային բաց արձակապես չեմ մեղադրում, նման հարվածները անորսալի են, 0-1, 82 երկրոպ է։ Հարված կատարեց բրազիլացի ֆուտբոլիստը և պաստորեն առաջ մղեց իր թիմին, 0-1 հոգ։ 82 երկրոպ է, 8 րոպե,